Բարի երեկո, հարկելի հայրենակիցներ, Կրկին անգամ կհանդիպին և ինչպես միշտ հորիզոն հակական հերուստագայանի բաստարեն, մեր հերթական այս ծրագրի մեջ են, հորիզոն ուղիղ եթեր։ Այս երեկոյան ես կներկայանամ ձեզի շատ հետաքրքիր զրույցով, որովհետև այս զրույցին մասնակիցները յուրահատուկ անձնավորություններ են, կոնե իմ համեստ գարձիկով, անուններ, որոնք թերևս ոմանց համար նշանակություն ունին միայն, բայց շատերու համար շատ սովորական հայկական քեղեցիկ անուններ են, կամ հայ աղջիկներու քեղեցիկ անուններ են, կամ քեղեցիկ հայ աղջիկներու անուններ են, ինչպես որ գուզեք ընդունեք։ Այնուամենայնիվ անուններ են ավելի իրենց ըրածը, իրենց կորզն է, որ իր նշանակությունը ունի, և մանավանդ իր օրինակն է, որ կբարգեւէ մեզի։ Մնացեք մեզի հետ, և մենք ընդամենը ռոբեների հետ կսկսենք և կանցնենք մեր զրույցին։ Կներկայացնեմ մեր զրուցակիցներին, ինչպես որսի անուններ, որ դերևս շատերու համար ոչինչ կրնան նշանակել։ Եվ ես ահավասիկ այսօր մեծ ուրախությամբ այս տաղավարին կընդունիմ երեք հայ մանգամարտուհիներ՝ Հասմիկ Բուրուշյանը, Իզաբել Գրիգորյանը և Ադրինե Քեոսյանը։ Թե ինչ կնշանակեն այս անունները և ինչ կնշանակե այս մանգամարտուհիներուն, հայ մանգամարտուհիներուն ներկայությունը այստեղ։ Երեք երիտասարդներ հազիվ 20 տարեկան կամ նույնիսկ 20-ին բագած, բայց նվիրումով մոտեցած իրենց ազգային ծառայության գիտակցության գաղափարին։ Եվ ահավասիկ ես կսկսեմ, գցեմ, որ մանրամասնությունները իրենք փոխանցեն ձեզի։ Միացեք ինձի ողջունենք Հասմիկին, Իզաբելին և Ադրինեին։ Բարի երեկո, օրիորդներ։ Բարի եկածեք հորիզոն, և ես շատ ուրախ եմ, որ ձեր առաջին անգամ, ձեր կյանքի մեջ առաջին անգամ հեռուստատեսությամբ TV-ով երևիլը, ելույթ ունենալը հորիզոնի դաղավարեն ներս տեղի ունենա, և բնականաբար այս մեկը ունի իր պատճառը։ Դուք երեքդ արդեն մասնակիցներն եք հայ տադիկրասենյակի վարժողական ծրագրին, internship-ին։ Այո։ Որքան ժամանակ է սկսած եք արդեն։ Ես օկտոբրից եմ սկսվում։ Այսինքն 3 ամիս մոտավորապես և 1 ամիս մոտավորապես։ Ինչը ձեզի մղեց, ինչը ձեզի այդ ուղին, այդ ճամպան դարավոր դուք երթակ և ձեր ժամանակը նվիրեք հայտադի կորձին։ Սկսինք, 1+1, գրնայիք դուք ամբողջ ձեր ժամանակը անցնել ուրիշ տեսակ հաջույքներով, բայց դուք երթակ և ես տեսած եմ ձեզի, երթակ և ձեր ժամանակը ամբողջ, նույնիսկ շաբաթավերջին այդտեղ եք, կորձ կաշխատիք ենաբաստ հայտադին, ինչու համար Հասմիկ։ Ես ես հայտադ internship-ին ուզում էի մասնակցել, որովհետև իմ համար ես ուզում էի հայ համայնքի մի քիչ ավելի մոտիկանամ, որ վերջապես օգնեմ։ Իսկ Իզաբել ինչ ունի սելիք։ Ես ուզում էի հայ կանանց օգնել, համել ուզում եմ հետո աշխատեմ կառավարության հետ։ Հայ կանանց օգնել, հետաքրքրական է, այդ մասին կվերաճառնանք։ Իսկ Ադրինետուն ինչ ունի սսելի։ Ես կարծեմ, որ շատ կարևոր է հասկանալ, ինչու հայ հարցերու մասին և այլ աշխարհի շուրջ ինչ հարցեր կան և այդ երկու բաները ինչպես իրարու հետ կգապին և ինչպես հայերուն կասեն։ Գրնակ երևակայել պատասխաններու փնույթը և փնույթի և փոխանցագության խորքը։ Հայկական հարցերը և միջազգային հարցերը և ինչպես ադոնք իրարու հետ կգաբվին, սա Ադրինեին պատասխաններ։ Իզաբելը գսե ես կուզեմ օգտագործել հայ կանանց և ավելի ուշ աշխատել կառավարության մեջ։ Հասմիկը գսե ես կուզեի ավելի մոդեռնալ հայ համայնքին և ավելի հասկանալ, թե այդ ամբողջ մեխանիզմը ինչպես կդառնա։ Եվ սկսիմ վերջին պատասխանեն։ Ադրինե, ինչու համար գուզես հայկական հարցը կամ հարցերը և միջազգային հարցերը դեսնել, թե ինչպես իրարու կգաբվին, եթե իրարու կգաբվին, կգաբվին իրարու։ Կարծեմ, այո, ինչպես և ինչու։ Well, yes, նորեն կգարծեմ, որ կարևոր է, որ երիտասարդ հայերը, you know, ասանքներ հետաքրքրվին, որտեւ մեր future-ն է։ Աբակայի մասին մտահոգություն կա, գտեսնեք, և նորեն կգրկնեմ այն միտքը, որ հաջախ կրկնած են, մենք երբեմն կմտահոգվինք մեր երիտասարդությամբ, կամ գտշկոհինք մեր երիտասարդության նկատմամբ, անգամ ևս այսօր կտեսնենք, որ ունինք երիտասարդներ, որոնք նվիրումի և պատասխանատվության գիտակցության ամենակեղեցիկ արտահայտությունները ունենան։ Իզաբել, ինչու համար օգնել հայ կանանց և ոչ թե հայ դղամարդկանց։
Ես դպրոցում համել դպրոցից դուրս անդադար կանանց գործերի հետ էի օգնում, համել ես բանով էի օգնում ընտանեկան բռնության հետ կապած գործեր. So ինձ որ ես իմ ANCA internship-ը սկսեցի, ես ANS internship-ը հայ կանանց էլ էի ուզում օգնել, համել externship-ը եմ անում ARS-ի հետ, որ grant գրեմ հայ ARS-ի հետ. Արդեն Գարողություններդ բաժներես եւ բաժներես նույն ինքն հայկական գազմագերբություններում եւ չնիչի այլոց ասեմ որ հարգելի բարեկամները Իզաբել ընդամենը դակավին high school-ի աշակերտուհի է իսկ մյուս երկու երիտասարդուհիները Հասմիկը եւ Ադրինեն իրենց համալսարանական առաջին հանքրվանին մեջ են այնպես որ ինչպես որսի հազիվ 20 տարեկան կամ նվազ պաստորեն նվազ քան 20 տարեկան իսկ Հասմիկ մոդենալ ավելի հայ համայնքին արդյոք սա կնշանակե որ Ավելի շուտ հայ համայնքեն հերու է երթուն։ Այո, high school-ից ամեն տարիները ես հայ essence համայնքի հետ չէի միացել, որտեղ իմ համար չէր կարևոր չէր։ Հետո ես AYF-ի եմ join արել, բայց հետո այդտեղից սովորեցի, որ այսքան իմ համայնքը շատ կարևոր է իմ համար, ուզում եմ իմ կյանքս ծախսեմ, որ այդ համայնքի համար օգնեմ։ Այսինքն քիդակցության խայծն է կամ գայծը, եթե ուզեք, ընդհանրապես բադանեգության դարիներուն բոլորս լավ կհասկանանք, ընդհանրապես բադանիներուն համար գրեթե ոչինչ կարևոր է, ամեն ինչ որ իրենց միանգի հետաքրքրի, իրենց բադանեգան մտքին գեհդակրկրի անի է կարևորը ազգային ընդանեկանը եկեղեցականը կարևոր չէ բայց կտեսնեք գուքա ժամանակ որ գանցրատառնան եւ ահա վասիկ անոր փայլուն եւ աբրո օրինակը նույն ինքն Հասմիկն է որ գտնվի այստեղ մեզի հետ եւ այսպես դուք միացաք ուրեմն հայտադի կրասինիագի վարժողական ծրագրին internship-ի ծրագրին ինչպես իմացաք եւ ինչպես միացաք մեկը ցեզի այդտեղ դարավ ուղեց թե դուք որոշեցիք կերտալ եւ միանալ Yes, yes, որոշեցի, որ ես internship անեմ, որտեղ լսեցի իմ ASA-ի սենյակում, Armenian Student Association, եկավ մի հատ ANCA representative, եւ ասեց ես internship-ի մասին, եւ իմ համար ես հետաքրքրվել էի նրա հետ, հետո apply եմ արել եւ Ես ընդունվել եմ։ Այո։ Գիտեսնեք, հիմա այստեղ նաև հիշեցում եղավ ASA, Armenian Student Association։ Ընդհանրապես բոլոր համալսարաններում իջ ուրգան հայ ուսանողներ գա Armenian Student Association, հայ ուսանողների ինտերակցիա եւ ահա վասիկ դեսեք դեն նաև այդ ինտերակցիան, այդ հայ ուսանողների ինտերակցիան, որ կանոնով որոշ մարդկանց համար ոչ այնքան կարևոր, ոչ այնքան ազդու գտվի լալ, բայց ահա վասիկ հաճողի որոշ նպատակներով ծառայել, ինչու՞ չէ, դերևս նաև շատ նպատակներով մեր բոլորի մտքի մեջ գարձին դակավին ծառմ է դայվեստերքի շարժումը, որ հայ ուսանողներուն գերակցության ուրեմն ճանկերով է որ եղավ ամբողջ UCLA-ի ներողություն UC campus-ներու վրա։ Իսկ Իզաբել դու ինչպես միացեր։ Որ high school-ի ուսանող ես։ Հա, ես հոկտեմբերի մոտերքը ես Արդիկ Հասարքյանի campaign-ում էի internship անում, համար մի հատ կին, որ ընդ էր աշխատում, ասեց, որ ANCA-ն internship ունի, համար այդ նույն ժամանակ ես Լենդելի կանանց commission-ն էլ էի application ուղարկել, բայց մտածեցի ANCA-ն էլ անեի, ուղարկեցի application-ս, հետո interview կանչեցին ինձ, հետո ասեցին, որ ինձ submit էին արել, համար այդ ժամանակ ես campaign-ն արնում արդի համար, դրա համար հունվարին սկսեցի, որ հունվարին չսկսեի Հասմիկի հետ հոկտեմբերին էլ կանեի։ Ոչինչ, ուշ չէ, հիմա նորեն միասին աշխատում ենք, չէ՞։ Ադրինե, գարավարական հարցեր, միջազգային, հայկական եւ այս բոլորը ինչով քեզի դերևս հուշեց, քեզի մղեց, որ դու մասնակցես այս internship-ին։ Ինձի well yes hi I'm so on my cousin hi ժողովուրդին օգնել հայ երիտասարդներուն you know maybe like inspire so on at polar garevor paneren եւ I like հետաքրքիր է որ ինչ high port like high portsetta միայն like հայերուն չսվի բայց օդարներուն you know a sink inch pelagoria of Amerigan Garavarutyan as well.
ամերիկյան ղարավարության, ուրեմն հաջորդ քայլը արդեն ղարավարության հետ կորձակցելու կամ ղարավարության հետ կորձելու մասին է։ Շատ արագ պիտի պատասխանեք երեք հաջորդ հարցումին։ Արդյոք դուք կգարձեք, որ այս ձեր ռազը հիմա նպաստել է հայ համայնքին կամ հայ ժողովրդին, թե հիմա դուք դագավին դուք ձեզի կնպաստեք, դուք է որ գսորվիք, որպեսի ավելի վերջ ավելի լավ օգտագարելակ համայնքին և հայ տանին։ Ինչ կմտածեք այս հարցումին մասին, յուրաքանչյուրը Հասմիկ։ Միատ էլ հարցը կասես։ Սիրով, հարցումը այն է, որ հիմա այս ինտերնշիպը ընելով, տուն գնպաստես հայ համայնքին, թե դագավին գնպաստես տուն քեզի, կսորվիս, կպատրաստես, որ հետո ավելի լավ նպաստես։ Նույնը, I mean սաղը, ուզում եմ առաջ… Երկուսը։ Հա, երկուսը, ուզում եմ առաջ ես սովորեմ, հետո որ… հետո մյուս տարիներով ես էլ ավելի օգտակար լինեմ այս համայնքի համար, բայց երկուսը կանեմ նույն ժամին։ Հասկանալի է, նպատակուն եմ հարցը դալով, Իզաբել։ Ես էլ կասա երկուսը, որովհետև ANC-ի internship-ից հետո ես ինչ-որ սովորել եմ, կարամ ուրիշ գործեր տանեմ, համել ես հայ համանքի համար ես grant եմ գրում, սո ես իմ ժողովրդին էլ կոգնի։ Ադրինե։ Ես էլ ինչպես երկուսին ասին, հիմա շատ բաներ կսորվիմ գար, սո add-ons վերջը տարբեր կորձովներ կրնամ Հոյագապ, և հիմնական նպատակը այն էր հարցումիս, որ դուք համոզված չլակ, թե հիմա դուք մեծ բան գնեք։ Այո, ձեր սորվիլը մեծ բան է, որովհետև եթե ինչ-որ օր մտում պիտի ուզես մեկուն օգտակարը լալ, փաստաբանը լալով կամ բժիշկը լալով կամ այլ մասնակիտություն ունենալով և մարդոց օգտակարը լալ, որ իրենց դունը սարքես կամ իրենց ճաշը պատրաստես, եթե օրինակ շեֆ պիտի լաս, նախ պետք է դուն սորվիս։ Այո։ Եվ հիմա դուք այդ հանգրվանի մեջ եք, և շատ ուրախ եմ, որ գքիդակցիք, որ հիմա գսորվինք, որպեսի վերջը, այո, երկուքը զուգ կահեր, միասին կընտանան, բայց հիմա գսորվինք, որ վերջը ավելի լավ օգտակարը լան։ Մենք այս հարցերը դագավին կմանրամասնենք, և ես քիչ ավելուց պիտի հարցնեմ ձեզի ուղղակի ձեր փորձառության, ձեր experience-ին մասին, որ հիմա ունենում եք արդեն հայ տատի գրասենյակին ներս, որպես intern-ներ, ինչպես կսկաք դուք ձեզի, ինչ կնեք այդտեղ, ինչն է ձեզի համար հաջելին, եթե հաջելի է, եթե հաջելի չէ, ինչու համար հաջելի չէ, խոսինք թող ավելի հաջելի ինեն։ Այս բոլորի մասին հարկելի պարագամներ կվերածառնանք, կշարունակենք մեր զրույցը մեր այս գեղեցիկ հայ երիտասարդուհիներուն հետ։ Շարունակենք մեր զրույցը արգելի պարագամներ, անոնք, որոնք ուշ միացան, մեր դաղավարին այն այսօր երեք հայ մանգամարտուհիներ, երեք հետաքրքիր օրիորդներ՝ Հասմիկ Ուրուշյանը, Իզաբել Գրիգորյանը և Ադրինե Քեոսյանը, անուններ, որ առանձնապես դերևս միայն իրենց դերերում կպատկանին, բայց անուններ, որ իրենց հետ մեզի կբերեն պատկանը։ Երեք երիտասարդուհիները կգործեն հայ տատի գրասենյակին ներս որպես վարժողական ծրագրի մասնակից անդամներ։ Եվ մենք քիչ առաջ լսեցինք, թե ինչու համար իրենք որոշած էին մասնակցել այս ծրագրին։ Հիմնական գետը այն էր, որ իրենք ուզեն հիմա ընդհանրապես ուզեն օգտակարել ազգին, համայնքին, բայց հիմա առաջին հանգրվանին սորվել, ավելի լավ պատրաստվել, որպեսզի հետո ավելի ուշ, ավելի լավ ծառայեն։ Գողջունեմ ձեր այդ միտքը, գողջունեմ ձեր այդ գաղափարը, և քանի այդպես է, եկեք քիչ խոսենք ուղղակի վարժողական ծրագրի մասին։ Իմացանք, լսեցիք, դպրոց են ներս, ASAN ներս և այլն, և ձեր թիմումը ներգայացիք, ընդրվեցաք և սկսակ ծրագրին։ Հիմա որ այդտեղ եք, մոտավորապես 3 ամիս և կամ 1 ամիս, ինչ կնեք այդտեղ, կամ ավելի առաջ, շաբաթը քանի օր դերտակ այդտեղ, հայ տատի գրասենյակը ասել ուզեմ։ Այո, ես 3 օրեր այս շաբաթների մեջ գնում եմ։ 3 օր, իսկ ամեն մեկ երթալուտ երևի մի 2-3-4 ժամ կմնաց։ 7 ժամ։ 7 ժամ։ Այո։ Այսինքն շաբթվան 3 օրը 7 ժամ, ոփոխ շաբթվան չափ կաշխատես։ Իզաբել։ Ես ամեն օր գնում եմ 2 շաբթից 5 շաբթի համելուրքոտ 4 ժամ։ Նույնքա, նույնքա 20-21 ժամ, Ադրինե։ Ես 3 օր շաբաթին մեջ եւ կարդամ 7 ժամ։ Ամեն օր։ Վա՜ւ։ Գիտեք, one sitting, յոթ ժամ, բավական երկար ժամանակ է։ Ինչ կնեք
Ձեր ժամանակը որքանով հաջելի գանցնի, ճիշտ է, աշխատանք գնեք, գործ գնեք, բայց որ ժամանակ, ասես ձեր ժամանակը որքանով հաջելի գանցնի։ Քանի որ պաստորեն երկուքդ 3 օր գերտակ, Իզաբելը 5 օր գերտա, ուրեմն առնվազն 3 օր դուք 3-ըդ այդտեղ եք միասին նույն ժամանակներում։ Ձեր ներկայությունը ինչպես հաջելի դարձնեք այդ ձանր գործի մեջ։ Նախ գործը ինչպիսի գործ է, ինչ գործ գնեք, ինչ բնույթի գործ է։ Մենք շատ գրում ենք press release-ների, event-ների համար, ուրիշ մենք շատ workshop-ներ ունենք, resume workshop, որ սովորենք ոնց ինչ լավ like resume գրենք, եւ հայտարարի մասին ենք սովորում, հետո շատերս գնում ենք event-ների ENC համար, հետո տեսնում ենք այդ ընտրված պաշտոնատարներին in person, face to face, հետո մենք բարեկանում ենք, հետո essence network-ների համար շատ լավ է մեր համար, որ մյուս career-ների մեջ մենք network ունենք։ Ավելի հաճո։ ENC-ի հետ։ Իսկ այդ ընդրված պաշտոնադարներուն, elected official-ներուն հետ երբ որ արիթ կլա հանդիպելու, գործեք իրենց հետ խոսիլ, թե միայն գտեսնեք այսպես այս մեգա այս ինչն է եւ երբ գործեք խոսիլ հետ։ Գործենք։ Գիտեք, չէ, ինչ բարձ մարդիկ են։ Եթե փորձեք խոսել իրենց հետ, իրենք էլ շատ հաջողակ կպատասխան են ձեզ հետ։ Այսինքն ինչու համար գսեմ, ասի գուզեմ, որ բոլորին մտնեն, այսինքն հատկապես ծեր դարիքի երդասարքներում մտնեն, հանենք որ այդ elected official-ները գարձեք երկընկեն եկած մարդիկ են։ Ոչ, մեր նման սովորական մարդիկ են, երբ որ դուք իրենց թիմ եք, ինչ որ խնդրանքով, ինչ որ առաջարկով, ինչ որ գարձիկով, իրենք սիրահոշար գլսեն ձեզ եւ կպատասխան են, գրնալալ գնեն, գրնալալ չեն ներ, այդ մեկ ուրիշ հարց է, բայց եթե մենք ինչ որ բան պետք ունենք եւ ուզենք որ այդ elected official-ը ընե, պետք է ինչ որ իրեն պատկամը դան այնպես, որ ինքը դեսակը կարևորը սկանելը, բարդատրվածը սկանելու, եւ այդ մասին կխոսենք մենք ավելի ուշ։ Ընդհանրապես քո գործի բնույթը ինչպես է, Ադրինե։ Նույն բաները գնա։ Այո, բոլորս նույն բաները գնենք։ Երբ որ միասին ենք, նույն օրերը like office-ին մեջնենք, like կոկնենք իրար ու you know, եւ like fun գունենանք, լավ ժամանակ գունենանք իրար հետ։ Այսինքն իրար ու կով գնստիկ աշխատելու դեր առնի հերու գնստիկ, ցեզի գանչադեն մեկը մյուսը։ Իրար ու կով։ Այո։ Նույն սեղանը։ Նույն սեղանը։ Իզաբել, քեզի դժվար ժամանակ կունենան այս երկու օրը։ Ոչ։ Որտեւ իրենք գիտես, մեկ երկու տարի ավելի մեծ են, գսկսին այլևս քեզի մեծություն ունենալ։ Այդպես բան կա։ Չի գա այդպես բան։ Ուրեմն գբարձի, որ մտնորդը այնքան սիրուն է, այնքան հաջելի, որ իրարու հետ կգործեն եւ լուրջ աշխատանք կդանին եւ միաժամանակ կփորձեն իրենք իրենց զվարթ պահել, որպեսզի ունենան այդ երանտուժը, ունենanak այդ էներջին շարունակելու այդ գործը։ Եվ պաստորեն, սա ինձի գուշե մեկ ուրիշ հարց։ Եթե ձեր նկարագրածին պես եւ լավ գսկակ, որովհետեւ լավ գործ կնեք, կարեւոր գործ կնեք, միաժամանակ իրարու հետ զվարթ ժամանակ, ուրախ ժամանակ կանցնեք, այսինքն ինչ կուզեք ասել ձեր դարեկիցներուն, հաջելի բան է ձեր հրածը։ Այո, շատ շատ ամենա շատ կարևոր բանն է, որ համայնքին օգնես, որտեղ այս համայնքը մեր մոտիկ է, պիտի օգնենք, որ այս համայնքը լավ լինի մեզ պատճառով։ Եվ միաժամանակ իրար հետ զվարճանալով։ Այսինքն mixing business with pleasure. Այո։ Is that so? Yes. Is that so? Isabel, would you like to tell us, kuzes mezi isel ornak specifically inch-ը քեզի համար շատ հետաքրքրական էր, something that you did not expect, something that was so good that you did not expect it during this experience that you're just having? Ամենից expect-ը անում, ոչ մի բան չկար որ unexpected էր, բայց ինչ որ սիրում եմ, որ իմ community-ն եմ օգնում, այդ է լավ մասը։ Համել հայկական event-ներին ենք գնում, համել մարդկանց ենք միանում, այդտենց լավ է։ Are you developing, well, I'm not saying you don't have, but I'm saying are you developing or improving your social skills as well? Yes. That's another personal benefit, isn't it? Adrine, would you like to comment on this part? Sure. So being more professional, like we have to deal with more professional things, so you learn how to inchpes avali professional like email nerum match towards avali, you know, meds shoghorts avali soon hash anger zorin yes ais patasxana chei spaser inchu hamar vorov hetev
Բավական հասունություն ցույց կտա. Being more professional. Այսինքն հիմա դուք այսօր երբ որ email գրեք, այնպես չէ որ email-ը գսկսիք առանց lowercase, առանց uppercase-ի, parere kovkovi, no commas, no periods, no nothing, just parere yedevi yedevi. Հիմա երդասարտությունը այդպես կգրեն իրենց տեքստերը, իրենց email-ները, I-ը գրեն lowercase-ով, չի գա ստորագետ, չի գա նախատասությանը սկիզբ և վերջ, չի գա structure, format, և that's a problem, that's a problem. Yes. Not only the emails, not only the writing part, do you deal professionally with people as well? Mm-hmm. Isn't that another big benefit at a personal level? Yeah, because it could definitely help with your future career. You know, you won't be like a deer in the like red like headlights whenever it comes to a professional environment. Do you know how many people, how many thousands get their resumes or applications in the trash can in a second without being read, in a second, just because they didn't have that, at least the basic professional look or the basic professional language. Now, unfortunately, that's a problem now that is kind of common, mm-hmm. and we got to do something in that regard. Հիմա դուք երեք հատ արդեն սկսած եք սորվել. Ինչ կուզեք ասել ձեր դարեկիցներուն, անոնք որոնք ձեր նման քոլեջի ուսանողներին, high school-ի ուսանողներին, ինչ մեսեջ կուզեք տալ? What my message would be, get involved with your community because it's your community and why would you want like the worst for your community? Help your community, get involved so you could better the community and just get involved, you know? And it's easy, isn't it? Yeah. It's very easy. You could join non-profit organizations. There's many around us. Mm-hmm. Okay, Isabel? Well, in terms of the ANCA, our Armenian community, they're going to look at it as a political organization and like shy away from it because they don't want to work in government. But what we need to realize is that you could work in the medical field, you could work in business, you could work in this, that, and there would always be something in the ANCA for you because they would network you with specific jobs for what you're interested in. I personally thank you for this clarification because when you are working with or for the ANC or ANCA, that doesn't mean that you are restricted to political kind of action. You can do anything to help your community. Mm-hmm. Adrine? I think it's important to get involved in your community. Like Hasmik said earlier, like I wasn't too involved in high school and, you know, in Armenian like problems or anything. But after when I started college, I thought, you know, why not? Like, why not start now? So it's never too late if you're interested. And are you happy that you started? Definitely, yeah. Would you recommend this to anyone? Yes. Yeah. Yes. I also recommend just being, if you don't even like politics, I feel like you should keep up with it because politics, it decides your everyday life, like if whether you like it or not. Let me clarify this point for you young ladies. Nobody likes politics. Yeah, actually. Nobody likes politics, but they all have to do and deal with politics because it is around us everywhere, every time. And I remember very well, and I'm still in that same position, same situation actually, when I was at your age or even younger, my breakfast was politics, my lunch was politics, my snack was politics, my dinner was politics, and still is. Because look around you. All of a sudden we have a new president and we have new atmosphere, new rules, new upcoming projects. And whether you like it or not, it is affecting your life. Agreed. So, however, that doesn't mean, one more time, if you are affiliated with the ANC in what kind of a position, doesn't matter, that means that you are doing politics necessarily, right? Mm-hmm. No. So, one last word. I congratulate you and I thank you and I wish you all the best. Keep it up and as I said earlier, try to be contagious. Infect your peers. Great job, ladies. Thank you. Եվ այսպես հարգելի բարեկամներ, Հասմիկ Բուրուշյանը, Իզաբել Գրիգորյանը եւ Ադրինե Քեոսյանը, բատկամ մնե որ դեպի պաստորեն մեզի, մեր բոլորին, հատկապես իրենց տարեգիցներուն, ծառայել իրենց համայնքին, ծառայել իրենց ժողովրդին եւ ծառայության միջոցներ են մեկը, հեշտ միջոցներ են մեկը, հայտ ադիկրասենյակն է։ Բարենպաստ։